Այստեղ իպաշտպանություն նախագահ Ռոբերտ Քոչարյանի, որովհետև ակնհայտ էր առաջին իսկ օրից, որ և կալանավորումը, և քրեական գործը շինծու են ու զուտ քաղաքական դրդապատճառներով են իրականացվում, և այսօր մենք մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում իպաշտպանություն նախագահի և իպաշտպանություն դատական համակարգի անկախության։ Ոչ մի օրենքի բան չկա տեղ, այսինքն մի կամայական միապետի որոշումը ու վերջ։ Ոչ մեկն էլ իր հոժարկանքով պարոն Քոչարյանին չի պահում այնտեղ։ Իրավաբանորեն տեսակետից մոտենանք, անպայման պետք է ազատվի Քոչարյանը, բայց քանի որ մինչև հիմի ոչ մի իրավական բան չի որոշվել, լրիվ եղել է հրամանների կատարում, այսօրով կարող ամեն ինչ լինի, չեմ բացառում։ Մեր սպասելիքները թերևս առանձնապես ոչ թե համակարգից են, այլ կոնկրետ տվյալ դեպքում, թե արդյոք կգտնվի ևս մեկ դատավոր, որը չի լսի Նիկոլ Փաշինյանը։ Եթե կա երկու մարդարդատություն, դա պետք է լինի համակողմանի։ Այդ անօրեն որոշումների համարյա վերջը եկել է, մի քիչ սենց մոմենտա, որ էլ արդեն ձգձգել ու անօրեն որոշելու հնարավորություն համարյա էլ չկա։ Կալանքը պետք է հանեն, անհարմար է, ամոթ է։ Ես վստահաբար ասում եմ, որ լինելով նաև անազատության մեջ, երկրորդ նախագահն կարողանում է իր անձի ու անունի շուրջ բոլոր այդ գործողությունները ու այդ անձիկ, ովքեր որ պատրաստ են երկրի ճակատագրի համար պայքարել, նույնիսկ երբ նա անազատության մեջ է, մենք պատրաստ ենք հավաքվել նրա անձի շուրջ ու պայքարել։ Խնդրում ու պահանջում եմ Ռոբերտ Քոչարյանից, որ նա վերադառնա, որովհետև երկիրը կարիք զգում է նրա։